Ավագ լեյտենանտ դասակի հրամանատար Կարեն Արաքելյանը ապահովում է Հայաստանի սահմանի իրեն վստահված հատվածի անվտանգությունը։ Հակառակորդի կողմից ոտնձգությունը չենք թողել մեր պետական սահմանի կողմը։ Հայրենիքին անբասիր ծառայելու համար Կարենն այսօր պարգևատրվողների շարքում է ու երկրի ղեկավարից է ստանում մարտական ծառայության մեդալը։ Ավագ լեյտենանտի ծրագրերը կապված են և մասնագիտական, և անձնական կյանքի հետ։ Ամեն մի զինվոր, եթե չի ձգտում դառնա գեներալն, ուրեմն ինքը զինվոր չի։ Անձնական կյանքում մտածել եմ ամուսնանամ, ունեմ 100 զավակ, որպեսզի իմ գործը շարունակի ինքը։ Մեծ հավատն ու հարգանքը, որն ունի մեր ժողովուրդը հայկական բանակի նկատմամբ, լիովին արդարացված է, քանի որ հայոց բանակում ծառայում են մարդիկ, ովքեր իրենց նվիրել են հայրենիքի պաշտպանությանը, պարգևատրվածներին շնորհավորելով ասաց նախագահ Սարգսյանը. Ուսադիր կրելն ու հայրենիքին ծառայելը իսկական տղամարդու գործ է, իսկ ուսադիր կրելն ու հայրենիքին լավ ծառայելը շատ պատվաբեր մի բան է, իսկ հայրենիքի բարձր պարգևին արժանանալը ես համոզված եմ, որ մեծ հպարտություն է։ Այս հպարտությունն ըստ նախագահի թանկ արժե, և Սերժ Սարգսյանը վստահ է, որ դա միայն ծառայելու է մեր զինված ուժերն ավելի մարտունակ դարձնելու գործին։ Զինվորականի համար ամենից վտանգավոր և վնասաբեր հանգամանքը մեծամտությունն է և իր պարտականությունները երբեմն չարաշահելը։ Վստահ եմ, որ ձեր օրինակը լավ օրինակ է լինելու հայկական բանակի բոլոր սպաների և զինվորների համար։ Զինվորականի համար երկու կարևոր վաստակ կա, եթե արտաքինից նայենք, այստեղ և այստեղ։ Տոնական ընդունելության վերջում շամպայն ու ավանդական լուսանկար նախագահի հետ։ Ավագ լեյտենանտ Կարեն Արաքելյանն ու ծառայակիցները շտապելու են մարտական հերթապահության ու զորամասեր։ Հայրենիքը պետք է խաղաղ քնի։